Դպրոցին կից թաղամաս, ատիկը սպասում է մեզ, կոյուղեն դուրս է եկել։ Մի տարի 12 ամիս, մի տարի չէ, 2 տարի չի, տարի ներշարունակ նույն խնդիրը ստեղ եղել է, նախկինում եղել է կոյուղի, կոյուղին չի աշխատել, նույնը կարգավորեցին, բարելավեցին, մի քանի տարի լավ աշխատել, նոր խողովակներ գցեցին, նոր հոսքային գիծ դրեցին դեպի այգիները, աշխատում էր շատ լավ, բայց նորից նույն պատմությունն է, հիմա պատճառը ինչումն է, այն վերջամասում չի աշխատում, մատորներ չկան։ Դուք ի նկատի ունեք բիոլոճակը։ Այո։ Հա, բիոլոճակը, որ աշխատում էր, այս խնդիրը աշխատում էր, գործում էր։ Հիմա չի գործում, նորից նույնը, մեր բակում անդրադարձվել են մյուսների բակերը, բոլոր ջուրը բարձրացել է այգիների մեջ ալոցվել։ Կարող եք գաք նայեք։ Իսկ ժամանակավոր լուծում համայնքի ղեկավարությունը կարողանում է տալ։ Ես դրա համար այստեղ եմ, կանչելի մասնագետների, վաղը կգամ, փորձենք այս դիտավորից դեպի մյուս դիտավոր ընկած հատվածը ինչ որ չափով խցաբացում կատարել, որպեսզի այս վիճակը վերանա։ Բայց դա միևնույնն է ժամանակավոր լուծումը։ Գլոբալ լուծումը միայն կլինի, երբ որ բիոլոճակը շահագործի։ Մենք կառավարությանը ներկայացրել ենք սուբվենցիայի ծրագիր, որպեսզի գոնե համատեղ փորձենք վերականգնել բիոլոճակը։ Այս հոտը, այս հոտի ո՞նց է լինում ապրել, բարև ձեզ։ Դա մի խախտում է, ի՞նչ է։ Սովորել եք։ Հոսենք լծվում է սաղ այս կողմից, այս դուրս է տալիս, նայ։ Անցելը արդեն պատի են կողմը, են կողմն էլ մեր հավաբուննա, այդ հավերը լրիվ ջրի մեջ են արդեն այսպես։ Կոյուղու մեջ։ Այս հենա մի կողմ դրած, բայց այսքան սաղ հետ է գալիս այս այգու մեջ։ Ինչ ցանեք։ Իսկ ինչով եք ворոքում այս ջրով։ Այս ջրով։ Այ այն որ միանում է այն արվի։ Այս կոյուղա ջուրը լցվում անդեն նրանով էլ ջերում են, կտենց բան կլինի, թե բույս կաճի, վառում ասած չի ստացվում։ Իսկ որոշել են թուզ դնել։ Այ թուզ ենք ստանալու։ Այ մի նկարական մեկը նույնն է էլի։ Ինչա փոխվել։ Չէ, փոխվում է։ Փոխվում է, հավատացեք։ Այն կոմանդը։ Ալ հարցը կլուծվի բիոլոճակի վերակառուցումից հետո։ Կարքավոր ջուր։ Խարա, բան դա խարա, չի խարա։ Բա ի՞նչ է, չի աշխատում։ Լցվելով եկավ, եկավ ծրուբը կփակվեց, ասես տեղանքից դուրս է գալիս։ Սա միայն կոյուղա ջուր է, ու քիչ քանակությամբ երևի Երևանյան լճից ջուր են բաց թողնում։ Հա։ Այս պահին, հա։ Իսկ դուք միշտ այս ջուրով եք ворոքել դաշտերը, ձեր հողամասերը։ Անպայման, ուրիշ ջուր չունենք։ Խմելու ջուր։ Խմելու ունենք, խմելու ջերով ենք ворոքել շլանգով, բայց դա այս շոքին չի դնում։ Ամառներ ջուր չկա խմելու դքան։ Փարաքարումից ջրից խեղճ է եղել։ Հնարավոր չէ կրանցի ջերով ջրես։ Կոյուղին լցվել, լցվել է հայացքը։ Նախկինում այս սաղ կոյուղ ջրերը ստեղ է եղել։ Այս հողամասում լցված ճահիճի պես կանգնած եղել, մի մետրի ծավ է։ Հետո այդ կոյուղին, որ սարքեցին, արդեն կարգավորվեց։ Կոյուղին, այսքան լճակը։ Հա, շատ լավ էր այդ առաջի տարին։ Հիմա այն շենքը ջրի մեջ է։ Դեմը, այս դեմը, մինչև շենքի դեմը ջուրը հավաքվել է արդեն, այս են, սենց հավաքվել է։ Հառունները, ջոերը։ Բայց այս տարի ընդհանրապես ոչ մեկ ոչ եկել է, ոչ մոտեցել է, ոչ էլ մաքրել է, ոչ մեկ։ Որ մաքրում էին, այս խոտերը կտրում էին, քաղում էին։ Քաղում էին, չորանում էին, հետո էլ, բայց մենք էլ վառում էին։ Իսկ իրանք այս տարի ոչ եկել են, մաքրել են, ոչ, դաժե կանալները չեն մաքրել, ուր մնաց դե մաքրել։ Իսկ ինչու։ Ինչի՞ մա։ Այդ արդեն իրանք։ Դուք եք պահանջում, որ ասեք եկեք մաքրել։ Մենք ասում ենք, գյուղապետարանը այդ ջուրերի զբաղմունքն է, թող իրանք էլ զբաղվեն։ Իրանք էլ չկան։